Ինչու է անհրաժեշտ ունենալ այսպիսի ռազմավարություն։ Վարչապետը նախ այս հարցի պատասխանով է սկսում եւ առաջարկում 30 տարի հետ գնալ։ Արձանագրումը հետեւյալն է. Առնվազն պետական մակարդակում ու առնվազն 30 տարվա կտրվածքով այդպիսի ռազմավարություն չի եղել։ Եվ գուցե նաեւ սա է պայմանավորում այսօրվա մեր բազմաթիվ խնդիրները։ Ավելի պարզ ներկայացնելու համար ռազմավարության գործնական նշանակությունը Փաշինյանը բացատրում է մեկ օրվա կտրվածքով։ Պատկերացրեք այդ 30 տարին մենք սեղմում ենք մեկ օրվա մեջ եւ այդ մեկ օրը առավոտյան արթնանում ենք եւ մենք չգիտենք ուր գնալ այդ մեկ օրվա ընթացքում, այսինքն չգիտենք մեր անելիքը եւ ինչ կլինի այդ պարագայում։ Այդ պարագայում մենք կմնանք նույն կետի վրա եւ մենք ըստ էության տեղապտույտի իրավիճակում կհայտնվենք։ Այսպիսով առաջկա 30 տարին անփոփոխ ռազմավարությունն ունի գաղափար, ունի տեսլական եւ ունի գործողություն։ Գործողության պարագայում այս պահից սկսած կառավարության ցանկացած քայլ եւ որոշում պետք է միտված լինի այս գաղափարի եւ տեսլականի իրագործմանը, նկատում է վարչապետը։ Քաղաքական շահարկումներից խուսափելու համար նաեւ անդրադառնում է կանխատեսվող հարցերին։ Ինչու է այս կառավարությունը ներկայացնում 2050 թվականի ռազմավարությունը եւ միթե սա նշանակում է, որ մեծամասնությունը անխուսափելիորեն պիտի գոյություն ունենա մինչ 2050 թվականը։ Իհարկե ոչ, որովհետև մենք ընկալում ենք ռազմավարությունը, Հայաստանի վերափոխման ռազմավարությունը, ոչ թե ոչ միայն կառավարության, որևէ կառավարության գործողություն, այլ մենք ընկալում ենք Հայաստանի վերափոխման ռազմավարության մշակումը եւ իրագործումը, մենք պատկերացնում ենք որպես համազգային շարժում, որտեղ իհարկե շատ կարևոր դեր ունի պետական առաջնորդությունը, որտեղ իհարկե պետք է ներգրավվեն մասնագիտական շրջանակներ, եւ իհարկե որ կարևոր է այս ռազմավարությունը պետք է ժողովուրդը իրենը համարի, մարդիկ իրենը պետք է համարեն։ Վարչապետի դիտարկմամբ այստեղ ձևակերպվում եւ բարձրաձայնվում է հավակնությունը, որը Փաշինյանի խոսքով, եթե մի քիչ ավելի ոչ պաշտոնական ձևով ասելու լինենք, գուցե կարելի է ձևակերպել նաեւ որպես երազանք, որի իրագործումը ոչ միայն ենթադրում է կանոնակարգերի օրենքների փոփոխություն, այլև խորքային առումով փոփոխություն հանրության շրջանում։ Յուրաքանչյուրի մտքում այս ռազմավարությունը իրենից կարծրացած փաստաթուղթ չի ենթադրում, այն կարող է փոփոխվել։ Իսկ առհասարակ առանձնացված է 4 առաջնորդող արժեքներ. Հայոց պետականություն, կրթություն, անհատ եւ աշխատանք։ Փաշինյանի խոսքով ռազմավարական կարևորագույն գաղափարը Հայաստանի հանդեպ միլիոնավոր անհատների վերաբերմունքը փոխելն է։ Ռազմավարությունը ըստ նրա պետք է կառուցվի այնպես, որ Հայաստանը լինի ոչ միայն ապրելու, այլև աշխատելու ամենագերադասելի վայրն աշխարհում։ Այս ամենի առանցքում նաեւ տեսլականն է, թե ինչպիսի ցուցանիշներ են ակնկալվում 2050-ին։ Առաջինը, մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը հասցնենք առնվազն 5 միլիոնի, այսինքն մենք խնդիր ենք տեսնում, որ մինչև 2050 թվականը Հայաստանի բնակչությունը պետք է լինի առնվազն 5 միլիոն։ Մինչև 2050 թվականը ստեղծենք 1500 աշխատատեղ, խոսքը բնականաբար նոր աշխատատեղերի մասին է։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Եթե դուք ուշադրություն եք դարձնում այս բոլոր տեսլականի սլայդները կապ ունեն մեր 4 առաջնորդող արժեքների եւ 4 առաջնորդող նպատակների մեջ։ Հաղթահարենք աղքատությունը աշխատանքով։ Առաջկա 30 տարիների ռազմավարության տեսլականում է նաև համախառը ներքին արդյունքը 20-ապատկելը, միջին աշխատավարձը 7-ապատկելը, առողջ ապրելակերպը միջազգային հատկանիշ դարձնելը, կյանքի սպասվող տևողությունը 90 տարվա հասցնելը, մեկ շնչի հաշվով աշխարի ամենամարտունակ բանակն ունենալը։ Մեկ շունչ ինչ նշանակում, որ մեր մի զինվորը կարող է դիմակայել, օրինակ, պոտենցիալ հակառակորդի 7 զինվորի կամ 10 զինվորի։ Բնականաբար խոսքը մերկ ձեռքերով դիմակայելու մասին չէ։ Սա ենթադրում է, որ սպառազինության տեխնիկա եւ ընդհանրապես զինված ուժերի զարգացման մեր տրամաբանությունը պետք է լինի այնպես, որ մենք պետք է մենք մի զինվորի դիմակայություն ուժեղացնենք։ Ընդ որում կարող է պարզվի, որ զինվորը ոչ թե մարտադաշտում է, այլ օպերատորի սենյակում նստած անում է ինչ-որ գործողություն։
Տեսլականների շարքում նաև աշխարի 10 ամենաարդյունավետ հետախուզական ծառայություններից մեկն ունենալն է։ Վարչապետի պարզաբանմամբ սա նշանակում է իմանալ, թե ինչու ու որտեղ է աշխարը մեզ սխալ հասկանում ու որտեղ է, որ մենք պետք է ուղենք մեր մասին պատկերացումները։ Սովորել է դարձնել ազգային ապրելակերպ, սա էլ է տեսլականներից։ Կրթությունն ու սովորելը այդքան էլ նույնական չեն։ Տաքսո վարորդի օրինակն է վարչապետը բերում։ Վարորդը պետք է իմանա, եթե ուղևորին տեղափոխում է ծխելով, հաճախորդը մյուս անգամ կխուսափի իր ծառայություններից օգտվելուց։ Տաքսո վարորդը նել կասի, թե առավոտից իրիկուն չարչարվում է, բայց արդյունք չկա։ Դրա պատճառն այն է, որ ըստ վարչապետի նա չի սովորում իր աշխատանքի մեջ։ Բացատրում է Նիկոլ Փաշինյանն ու շարունակում թվարկել ռազմավարության տեսլականը։ Բուհերի միջազգային վարկանիշի առաջին 200-ակում ունենալ առնվազն 3 բուհ, Հայաստանը դարձնել բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր, ունենալ մինչև 10 միլիարդ եւ ավելի արժեքով առնվազն 5 տեխնոլոգիական ընկերություն եւ առնվազն 10,000 աշխատողով ստարտափ, ունենալ առողջ շրջակա միջավայր, կլիմայադիմակայուն և էներգաարդյունավետ Հայաստան, կրկնապատկել անտառածածկ տարածքները։ Վերջինի դեպքում հարցը մի փոքր բարդ է, որովհետև երկրում անապատացման խնդիր կա։ Կա նաև ձգտում մինչև 2050 թվականը ունենալ 25 ոսկե մեդալ մարզական բարձր հարթակներից։ Եթե մենք ունենք օլիմպիական նվաճումներ, այդ նշանակում է, որ մեր երկրում առողջ ապրելակերպը բավականին տարածվել է, ֆիզիկական կուլտուրան և սպորտը բավականին տարածվել է, որովհետև այսպիսի ցուցանիշ մենք ունենանք այն պարագայում, ոչ թե այն պարագայում, երբ որ մեր մոտ սպորտով զբաղվում է օրինակ 1000 երեխա, այլ ունենանք այն պարագայում, երբ որ մեր մոտ սպորտով զբաղվում է 50,000 երեխա, այս դա հերթին նշանակում է, որ մեր մոտ կրթական ենթակառուցվածքները, մարզական ենթակառուցվածքները եւ ընդհանրապես վերափոխումը տեղի է ունեցել։ Մարզական աշխարհի հետ կապված նպատակներն այսքանով չեն սահմանափակվում։ Ցանկություն կա ֆուտբոլի ազգային հավաքականը դարձնել Եվրոպայի եւ կամ աշխարհի առաջնության մեդալակիր, նվաճել շախմատի աշխարհի անհատական չեմպիոնի կոչում։ Եվ իհարկե, տեսլականի վերջում զբոսաշրջիկների թիվը տարեկան 15 միլիոնի հասնելն է։ Այս դեպքում թերևս մեծ դեր կարող են ունենալ մյուս նպատակների իրագործումը, թե կրթական, թե մշակութային եւ թե մարզական։ Այս տեսլականներին հասնելու համար հստակ գործողություններ են պետք, որոնց համար կառավարությունը սահմանել է 16 մեգանպատակ, առանձնացնելով թիրախները, խնդիրները եւ լուծումները։ Մեգանպատակներից է կիրթ եւ կարողունակ քաղաքացի, ժողովուրդ եւ պաշտպանված Հայաստան ունենալը, արդյունավետ եւ հաշվետու կառավարումը, առողջ եւ ապահով քաղաքացին, բազմազավակ եւ բարեկեցիկ ընտանիքը, իրավական Հայաստանը, մեծ հայրենադարձությունը եւ ինտեգրումը։ Վերջինս վարչապետը բավականին մեծ ծավալներով հիմա արդեն իրագործված է համարում։ Վահագն Հակոբյան, Horizon.